17 տարի է Գոհար Սարգսյանի զգեստապահարանում սևից բացի այլ գույն դժվար է գտնել, ինչի հետևանքով նրան և բախտակից տասնյակի հասնող այլ կանանց Հայաստանում մեկ արտահայտության միանգամից ճանաչում են, նրանք սևազգեստ մայրերն են։ Թվականի օգոստոսի 30-ը զինծառայող 18-ամյա ջյուդոյի չեմպիոն Տիգրան Օհանջանյանի համար վերջին օրն է եղել։ Գիշերը ժամը 23-ի սահմաններում Գեղարքունիքի մարզի Կարճախպյուր զորամասի հերթապահը 3 անգամ ձայն է լսել և շտապել դրա ուղությամբ։ Ռադիո-ռելեսային տելասկոպիկ կայմի մոտ նա տեսել է Տիգրանին, մեջքի վրա գետնին պառկած։ Գալստյանն օգնություն է կանչել, փորձել են ընկածին օգնել, սակայն օգնությունն ուշացած էր, զինծառայողը մահացել էր։ Ինչպես զինված ուժերում ոչ մարտական պայմաններում մահվան դեպքերի մեծ մասի, Տիգրան Օհանջանյանի դեպքում ևս նախաքննական մարմինը շատ արագ է որակել դեպքը։ 18-ամյա զինծառայողը հոսանքահարվել է, սակայն էլեկտրահարման վարկածը դատախազությունն այդպես էլ չի կարողացել հաստատել, ինչպես առաջին ատյանի, այնպես էլ վերաքննիչ և վճռաբեկ դատարաններում։ 2011 թվականին գործը հասել է Մարդու իրավունքների Եվրոպական դատարան, որտեղ 12 տարի քննելուց հետո արձանագրվել է, խախտվել է զինծառայողի կյանքի իրավունքը, իսկ իշխանությունների կողմից իրականացված հետաքննությունը կայացել է բազմաթիվ խախտումներով։ 17 տարի է, որ թե կորույս մոր աչքերը չեն չորանում։ Ի վերջո, ինչպես է կորցրել իր ավակ որդուն։ Ստրասբուրգյան դատարանի վճիռը իրենից նոր քննություն է ենթադրում, սակայն վերաբացված գործով առաջընթաց չկա։ Ֆակտոր TV-ին հետաքննել է, թե Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի վճիռներից հետո ինչ ընթացք են ունենում Օհանջանյանի և այլ անձանց մասով գործերը։ Արդյոք Հայաստանի Հանրապետությունը կարողանում է վերականգնել դիմումատուների խախտված իրավունքները, թե սահմանված փոխհատուցումը տրամադրելուց հետո ձեռքերը լվանում է 100-ի հասնող արյունոտ գործերից։ Օհանջանյանների ընտանիքը երկար տարիներ ապրել է Ռուսաստանի Դաշնությունում։ Պոլիտեխնիկական համալսարանի երկրորդ կուրսում չանսալով ծնողների հորդորներին 18-ամյա Տիգրանը վերադարձել է Հայաստան իր տարեկիցների հետ ազգային բանակ զորակոչվելու։ Առաջին մի քանի ամիսը համեմատաբար հանգիստ է անցել։ Օգոստոսի 30-ին, սակայն, Օհանջանյանների ընտանիքը ստացել է ծանր բոթը։ Այդ օրը ժամը 22:22 ես զանգահարել եմ իմ տղային։ Կա ամբողջ վերծանումները հանել են, ինքը չպատասխանեց, իր ընկերոջը զանգեցի, ես Ռուսաստանից էի զանգում, զանգեցի ընկերոջը, ասեց, վախ մոր քուրջան, հեսա կասեմ կզանգի տիկոն, ու վսյո, անջատեց բոլոր ընկերների հեռախոսների համարները, մինչև 12-ը ես անընդհատ փորձել եմ, ոչ մեկը հեռախոս չի վերցրել, այդ վախ մոր քուրջան ասելուց հետո։ Օհանջանյաններն առաջին իսկ չվերթով հասել են Հայաստան, զինծառայողի հայրը պահանջել է ներկա գտնվել դիահերձմանը, նա կարողացել է լուսանկարել որդու մարմինը, որը պատված է եղել բռնության հետքերով։ Մեր կողմից մտնում են ներս, նկարում են երեխուն այս դիրքով, այսինքն ես հիմա ցույց կտամ ինչի համար եմ ցույց տալի այս վնասվածները, որովհետև այս վնասվածներից ոչ մի վնասված դատաբժշկական եզրակայության մեջ չի արգրավել։ Դատաբժիշկը եղել է Վիգեն Ադամյանը, այն հանրահայտ մարտի մեկով դատաբժիշկը, սպասելով մի 3 ամիս, դատաբժշկական եզրակայությունը ստացանք և պարզվեց են, որ ոչ մի վնասվածք չի համապատասխանում այս նկարներին։ Եթե դատաբժշկական փորձաքննությունը չէր արձանագրել Տիգրանի պարանոցի, ատամնաշարի, մարմնի և ոտքի վնասվածքները, ապա Պաշտպանության նախարարության ուղարկած պատասխանն ավելի է տարակուսելի դարձրել նախաքննական մարմնի առաջ քաշած վարկածը։ Պաշտպանական գերատեսչությունը շեշտել է, դեպքի վայրի զննության ժամանակ ստուգվել է ձգալարերի և փոկերի էլեկտրական հոսանքը, արդյունքում պարզվել է, որ այնտեղ հոսանք չի եղել, ավելին էլեկտրահարված Տիգրանի մարմնի կամ արյան որևէ մասնիկ չի հայտնվել։
հայտնաբերվել էլեկտրալարի վրա, որին ըստ նախաքննական մարմնի կպել է զինծառայողը։ Ստացվում է, որ Տիգրանը հոսանքահարվել է մի լարից, որի մեջ հոսանք չի եղել։ Գլխավոր դատախազություն, կառավարություն, նախագահական նստավայր և գործին առնչվող այլ պատկան մարմիններ, այսպես է սկսվել որդեկորույս ընտանիքի պայքարը, գտնել և բացահայտել որդու մահվան կամ սպանության իրական մեղավորներին։ Այդ ճանապարհին գործը բացահայտելու խոստումներով շատերն են փորձել, այսպես ասած, փափուկ բարձ տնել ընտանիքի գլխի տակ։ Եվ մենք բազմիցս այս յուրաքանչյուր հարցը, յուրաքանչյուր հանցագործության հետ կապված և այս ձեր դժբախտությունների, մեր բոլորի դժբախտությունների հետ կապված մենք ասում բազմիցս և ոտքեր ենք ճողնակել և ձեռնարկել ենք և ձեռնարկում ենք անպատասխան միջոցներ։ Եթե գլխավոր դատախազ Կոստանյանը խոստումներ էր տալիս, ապա դրանից 3 տարի առաջ զինվորական դատախազ Կոստանյանը, որին այդ ժամանակ Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանն ուղիղ հրահանգել էր հետամուտ լինել գործին, կտրուկ հերքել էր քնչական փորձարարությունների կեղծման հնարավորությունը։ Կեղծման մասին առնվազն չի կարող խոս գնալ երկու նկատառումներից ելնելով, որոնցից մեկը կարծում եմ գոնե ձեր կողմից չի կարող միջակայել, նկատի ունենալով, որ քնչական փորձարարությունը ամբողջությամբ տեսաձայնագրվել է, ամբողջությամբ, և տեսաձայնագրվել է, և լուսանկարվել է, և այնուհետև կազմվել է արդեն դերավոր արձանագրություն։ Այդ պարագայում խոսել քնչական փորձարարության արդյունքների կերծման կամ խեղաթյուրման մասին ես առնվազն անտրամաբանական եմ։ Այնուամենայնիվ տուժողի կողմից բարբերաբար բարձրաձայնվող խախտումների մասին աղաղակող փաստերով ընթացող նախաքննությունից 2 տարի հետո գործնուղարկվել է դատարան։ Անբաստանյալի աթոռին են հայտնվել զորամասի կապիտան Ռուստամ Ասատրյանը և ենթասպա Կարեն Թովմասյանը, ծառայության նկատմամբ անփույթ վերաբերմունք դրսևորելու մեղադրանքով։ Այնինչ որդեկորուս մայրը մինչ օրս համոզված է, այդ տղաներն անմեղ էին, իսկ իր որդու հետ կատարվածը սպանություն է, այլ ոչ դժբախտ պատահար։ Հակացյունը կարդալուց հետո արդեն մենք ամբողջ 100%-ով համոզվեցինք, որ ես իսպանությունը։ Էլեկտրահարության վարկածը դատախազությունը չի կարողացել հաստատել նաև դատաքննության ընթացքում, որն անցել է բավականին թեժ և լարված, որդեկորույս ընտանիքը պատրաստ է եղել անգամ Արտաշիրի մել 18-ամյա Տիգրանի դիակը, սակայն դատարանը թույլ չի տվել, որպեսզի այդ գործընթացին մասնակցի Օհանջանյանների կողմից հրավիրված փորձագետը, ինչի պատճառով տուժող կողմը չի համաձայնվել Արտաշիրի մանը։ Ի վերջո, ընդամենը 6 ամսվա դատաքննությունից հետո Գեղարքունիքի մարզի ընդհանուր իրավասության դատարանը դատավոր Յուրի Կիսկոյանի նախագահությամբ արդարացման դատավճիռ է կայացրել, հրճակելով զորամասի կապիտանի և ենթասպայի անմեղությունը։ Դրանց արդարացրեցին, որովհետև էլեկտրահարման պատճառով ապացույցներ չգտնվեց։ Մալադեց Յուրի Կիսկոյանին, որ չկատարեց երևի թելադրանքը, որ ամեն կերպ էլեկտրահարում փակեին գործը, արդարացրեց մեղադրյալին, գործը ուղարկեց զինվորական դատախազություն նորից նոր քննության։ Զինվորական դատախազությունը, սակայն, դատավճիռը բողոքարկեց վերաքննիչ դատարան, որը մերժեց այն, ուժի մեջ թողնելով առաջին Ատյանի դատարանի դատավճիռը։ Բողոք ներկայացվեց նաև Վճռաբեկ դատարան, սակայն բողոքը վարույթ չընդունվեց, փաստացի մեղադրանքը փլուզվեց, անբաստանյալներն արդարացվեցին, իսկ Օհանջանյան ընտանիքը կրկին կանգնեց իր կորստի համար պատասխանատուների փնտրտուքի առջև։ Ի վերջո, ինչու և ում մեղքով մահացավ իրենց որդին։ Ոչ մի կերպ քննություն չի գնացել սպանության մասով։ Լավ, եթե սպանության մասով քննություն չի գնացել, էլեկտրահարումը չեք կարողանում հաստատեք, ինչ ա եղել իմ երեխու հետ։ Իմ հետաքննության ընթացներում, նրանից իմանալով և այլ, այս տարիների ընթացքում, ես իմանում եմ, որ ասենք իմ տղայի հետ խնդիր ա ունեցել Հայկազ Բաղմանյանի ախրանի պետը, և գործը հիմա, որ այդքան տարիներ լուծում չի ունեցել, կռիշ ա եղել Հայկազ Բաղմանյանը։
Գեներալ լեյտենանտ Հայկազ Բաղմանյանը 2007 թվականին զբաղեցնում էր Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության 2-րդ բանակային կորպուսի հրամանատարի պաշտոնը։ Սարգսյանի պնդմամբ տեղեկություններ է ստացել, որ դեպքի օրը որդին գնացել է Բաղմանյանի թիկնազորին պատկանող տանողությամբ, ինչից հետո նրան հայտնաբերել են մահացած։ Ֆակտոր TV-ի հետ զրույցում Բաղմանյանը նշեց, ինքը կամ իրեն կցված անձինք որևէ կապ չունեն Օհանջանյանի մահվան հետ։ Ես ընդդեմ դեպքի օրը ոչ այդ օրը, որ դրա առաջորը, որտեղ բոլոր հրամաններն էլ կա, որ գործողված են եղել մենք իմ հրամանով, հանձնաժողով ասեղտով է, դրանից 3-4-5 որ առաջ, մեկնել են այդ հանձնաժողով էր անդամները բոլորը զորամաս, որտեղ որ մենք ստուգումներ ենք անցկացրել, ես չեմ ուզում ուղղակի կրասնացել, թե ինձ զեկուցել են դեպքի մասի, շտարեցել են կարծեմ զեկուցել, թե ոչ չեն ուսում են։ Զեկուցել են, ծաղեր հեռախոսները կա, իմ սոտովի հեռախոսը, որ տարածաշրջանում է եղել, և որտեղ որ ինքը պնդում էր, իբր ես ընդեղ եմ եղել, ես ի՞նչ կապ ունեմ քու երեխայի հետ, նա իմ զինվորը չի եղել։ Բաղմանյանի պնդմամբ ինքն անձամբ է հատուկ հանձնարարականներ տվել իր ենթականերին, որ կազմակերպեն հանդիպում բոլոր այն զինծառայողների հետ, որոնց հետ տուժող կողմը կցանկանա խոսել։ Երեք անգամ ես եմ գնացել հարցակնության այդ բանով, ես իմ բացառությունները Որդու կորստից 4 տարի անցներ պետական բոլորատյանների և պատկան մարմինների դռները թակելուց և որևէ արդյունքի չհասնելուց հետո Օհանջանյան ընտանիքը դիմում է մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Միետում կանգատի քննության ընթացքում Տիգրանի գործի հերթական կասեցման լուրը լսելուց հետո սրտի կատվածից մահանում է հայրը՝ Սուրեն Օհանջանյանը։ 12 տարի գործը քննելուց հետո մարդու իրավունքների եվրոպական դատարանը վճռում է Հայաստանի կառավարությունը խախտել է 18-ամյա զինծառայող Տիգրան Օհանջանյանի կյանքի իրավունքը։ Բացի այդ, բավարար ջանքեր չեն գործադրվել ներպետական ատյաններում դրանք վերացնելու ուղղությամբ։ Ընդհանուր առմամբ իշխանություններին չի հաջողվել արդյունավետ քննություն իրականացնել և պարզել Տիգրան Օհանջանյանի մահվան հանգամանքները։ Մարդու իրավունքների եվրոպական դատարանը նաև Հայաստանին պարտավորեցրել է 50,000 եվրո փոխհատուցում վճարել Օհանջանյան ընտանիքին։ Ուշագրավ է, որ մարդու իրավունքների եվրոպական դատարանում գործի քննության ժամանակ Հայաստանի կառավարության ներկայացուցիչը դատարանից պահանջել էր գանգատը հանել ցուցակից։ Մասնավորապես նա ընդունել է, որ տեղի է ունեցել կյանքի իրավունքի խախտում և պարտավորվել են մահացած զինծառայողի մորը վճարել 21,500 եվրո փոխհատուցում։ Պարտավորվել են նաև ձեռնարկել բոլոր համապատասխան միջոցները սույն գործով խախտումները վերացնելու համար։ Սակայն միեդի համար բավարար չեն եղել կառավարության խոստումները, քանի որ դրանք երաշխիքներ չեն ունեցել։ Բացի այդ, մարդու իրավունքների եվրոպական դատարանն արդարացի չի համարել առաջարկվող փոխհատուցման չափը։ Այս տարիների ընթացքում, եթե ոչ մի գործում, ոչ մի առաջընթաց չկա, ոչ մեկը չի պատասխանատվության ենթարկվե իմ երեխու մահվան մեջ, իմ երեխու սպանության մեջ, ասի ես հիմա գործը հետ վերցնեմ, ես գումարի համար չեմ պայքարել, ես ուզում եմ, որ պատասխանատվության ենթարկվեն։ Պատասխանատվության ենթարկելու և արդարացի քննություն իրականացնելու հույսը Տիկին Գոհարի մոտ որոշ չափով արտնացել էր 2018 թվականի հեղափոխությունից հետո։ Իշխանության գալուց 2 տարի անց վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ ստեղծվել էր աշխատանքային խումբ, որը պետք է զբաղվեր ոչ մարտական պայմաններում մահացած զինծառայողների գործերով։ Այն գլխավորում էր այդ ժամանակ վարչապետի օգնական Աննա Վարդապետյանը։ Ուսումնասիրված առաջին գործը հենց Տիգրան Օհանջանյանինն էր։ Այդ գործի քննության ընթացքում թույլ տրված հաղակող խախտումների թվարկմամբ էլ գրեթե իր ամբողջ ելույթն ազգային ժողովում կառուցել արդեն գլխավոր դատախազի թեկնածու Վարդապետյանը։ Ես ձեզ շատ անկեղծ պետք է խոստովանեմ, լսելով ելույթները հեռուստացույցով, ավելի շատ քաղաքական գործընթացների մեջ ներառված, ինձ մոտ շատ կանխակալ համոզմունք կար, որ դե ոնց կարող է քրեական գործի մեջ լինեն այսքան վածթողումներ, ինչքան խոսում են այս կանայք տարիներ շարունակ։ Առաջին գործն ուսումնասիրելուց հետո մենք աշխատանքային խմբով, այս աշխատանքային խմբը կազմված է 6 անդամից, 3 վարչապետի ներկայացուցիչ և 3 մայրերի ներկայացուցիչ, մենք սկսեցինք վերհանել խորհրդատվական բոլոր այն խնդիրները, որոնք ազդել են քննության արդյունավետության վրա։ Խորհրդատվական եզրակացությունը շատ չոր ու շատ սեղմ գրած դարձավ 150 էջ։
Վարդապետյանի այս զարմանքը սակայն այդպես էլ մնաց ազգային ժողովի պատերի ներսում։ Որդեգրույց ծնողների խոսքով գլխավոր դատախազ ընտրվելուց հետո նա այլևս նույն ոգևորությունը չցուցաբերեց գործերի քննության հարցում։ Ավելին, օրեր առաջ գլխավոր դատախազության տարեկան հաշվետվության ժամանակ Սևազգեստ մայրերն ազգային ժողովի դիմաց էին։ Հանդիպել Վարդապետյանին այս անգամ էլ չստացվեց։ Փոխարենը նրանց մտահոգությունները քրեական գործի քննության հապաղման մասին բարձրաձայնեցին ընդդիմադիր և իշխանական պատգամավորները։ Կան գործեր, այդվում Տիգրան Օհանջանյանի վերաբերյալ գործը, որով հիմնական ապացույցները չկան, վերացվել են և վերացվել են գործի հենց քննության ընթացքում, այս առումով դատախազության կողմից տրված հանձնարարություններից մեկը վերաբերում է իդենտիֆիկացնել այն անձանց, ում մեղքով և չարամիտ կամ անփույթ վարքագծի արդյունքում են այս ապացույցները վերացվել և քրեարվական գնահատականի արժանացնել պաշտոնատար անձանց վարքագիծը։ Գործերի քննության վերաբերյալ նմանօրինակ պատասխաններ արդեն իսկ շատ ենք լսել, ասում են որդեգրույց ծնողները, սակայն սպասում, տեսնենք այս անգամ ինչ կլինի։ Ի վերջո, մի հետ նմանօրինակ բազմաթիվ վճիռները, որոնք կայացվել են ընդդեմ Հայաստանի, արձանագրելով կոնվենցիայի տարբեր հոդվածների խախտումներ, շատ հաճախ նոր քննություն են պահանջում։ Սակայն, քրեական վարույթ նախաձեռնելու դեպքում անգամ դրանք մնում են նախաքննական մարմնի սեղանին։ Ֆակտոր TV-ին գլխավոր դատախազությանը խնդրել էր տրամադրել, թե վերջին 10 տարիների ընթացքում մի հետ վճիռով քանի վերաբացված գործ կա, ինչ փուլում են դրանք և ինչ որոշումներ կան այդ մասով։ Ուշագրավը, որ մեր հարցումը ուղարկելուց մեկ ամիս անց գլխավոր դատախազությունը պատասխանել է, նման վիճակագրություն չեն վարում։ Գլխավոր դատախազությունում առանձին վիճակագրություն չի վարվում մի հետ վճիռների հիման վրա նախաձեռնված քրեական վարույթների կամ վերաբացված գործերի կապակցությամբ, քանի որ մի շարք դեպքերով մի հետ վճիռների հիման վրա բացառիկ վերանայման բողոք ներկայացվել է վարույթի մասնավոր մասնակիցների կողմից։ Մի հետ վճիռի հիման վրա գործերի վերաբացումից հետո իրականացվող քննության հիմնական խնդիրները պայմանավորված են նոր ապացույցներ ձեռք բերելու դժվարություններով, ինչն իր հերթին պայմանավորված է այն հանգամանքով, որ միեդի վճռով արձանագրված խախտման համար հիմք հանդիսացած դեպքերի և իրականացվող նոր քննության միջև առկա է ժամանակային երկար խզվածք, ասել է գլխավոր դատախազությունը Ֆակտոր TV-ի ուղարկած գրավոր հարցմանի պատասխան։ Այսինքն, դեպքերի մեծ մասով միեդ վճիռներով Հայաստանի Հանրապետությունը նյութական փոխհատուցում տրամադրելով տուժած դիմումատուներին, լուծված է համարում նրանց առջև ունեցած իր պարտավորությունները և նոր քննություն սկսելու դժվարություններն առաջ բերելով տարիներով քննեցնում են նախաքննական վարույթները։ Այս պայմաններում պարզ է, վարույթները կարճվում են, իսկ մեղավորները մնում են այդպես էլ չբացահայտված։ Ուշագրավ է, որ դեռևս 2022 թվականին Հայաստանի Հանրապետության դատական և իրավական բարեփոխումների 2022-ից 2026 թվականների ռազմավարության գործողությունների ծրագրում անդրադարձ էր կատարվել նաև ոչ մարտական պայմաններում զինծառայողների մահվան դեպքերին։ Փաստաթղթում նշվում է, տեղի ունեցած մարդու իրավունքների խախտման դեպքերն առանձնահատուկ ուսումնասիրման կարիք ունեն։ Զինված ուժերում մահվան դեպքերի մասով ահազանգել էր նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների պետ դեպարտամենտն իր 2023-ի ամենամիազեկույցում, ըստ որի զինվորականների մահվան դեպքերի հետաքննության ամենամեծ խոչընդոտը եղել է հիմնական ապացույցների ոչնչացումը կամ չպահպանումը, ինչպես զինվորական հրամանատարության կողմից, այնպես էլ գործերը քննող մարմնի կողմից։ Մինչդեռ ընդգծենք, միջազգային իրավական հարցերով Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչ Գրասենյակը պարտավորվում է մարդու իրավունքների Եվրոպական դատարանի վճռից հետո յուրաքանչյուր գործով հաշվետվություն ներկայացնել Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտե։ Հայաստանի Հանրապետությունը Նախարարների կոմիտեին, որը հենց իրականացնում է վերահսկողությունը վճիռների կատարման, պարբերաբար ներկայացնում է տեղեկատվություն, թե կոնկրետ վճռով ինչ աշխատանքներ են կատարվել և ինչ աշխատանքներ են նախատեսվում կատարել։ Այս մասով պետք է նշեմ, որ միջազգային իրավական հարցերով ներկայացուցիչ Գրասենյակը հենց պարբերաբար իրականացնում է հետևողական կոորդինացիոն աշխատանքներ և շատ կարևոր է այստեղ նշելը, որ պետությունը ունի որոշակի հայեցողություն, թե ինչ միջոցներով, ինչ միջոցառումներով ինքը կհասնի վճռի կատարմանը։ Մի հետ յուրաքանչյուր վճիռը ստանալուց հետո միջազգային իրավական հարցերով Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչ Գրասենյակն ամենասկզբում ճշտում է, արդյոք վճռով գործի վերաբացում նախատեսվում է, թե ոչ։ Այդ պատասխանը փոխանցվում է Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտե։ Մարտինյոկն Եվրոպական դատարանը գտնում է, որ որոշակի գործով տեղի ունեցել
ոչ արդարացիկ քննություն, չեն հետազոտվել օրինակ բոլոր ապացույցները կամ հետազոտվել են ապացույցները, որոնք չէին կարող հետազոտվել այդ գործի քննության շրջանակում։ Բնականաբար այստեղ Մարդունյակների Եվրոպական դատարանը իր վճռով այս մասին նշում է, եւ սա էլ որոշակի պարտավորություն է առաջացնում Հայաստանի համար վերաբացելու այդ գործի քննությունը։ Վերաբացումից զատ պետք է նաև այդ գործերը քննած քնչական և դատախազական խմբին պատասխանատվության ենթարկել, որոնք այսօր նույն կառույցում ավելի բարձր պաշտոնների են նշանակված, կարծիք է հայտնում իրավապաշտպան Նինա Կարապետյանցը։ Գործի քննության սկզբում ուղղակի եղել են գործով քննիչ, իսկ այսօր թվում է թե հանձնարարվել է այլ քննիչի, թվում է թե հանձնարարվել է այլ դատախազի, բայց առաջին քննած քննիչների խումբը կամ քննիչը այսօր այդ նույն վարչության, որտեղ քննվում է գործը, ղեկավարն է, կամ դատախազությունում շատ ավելի բարձր պաշտոնա զբաղեցնում, կամ, չգիտեմ, ԱԾ-ում է, կամ դատարաններում է տարբեր տեղ, սա նշանակում է, որ այս գործը չի կարող քննվել, որովհետև ֆիզիկապես հնարավոր չի պատկերացնել, որ որևէ մեկը զուտ ինքնապաշտպանության տեսակետից թույլ կտա, որ այդ գործերը բացահայտվեն։ Դեռ 2 տարի առաջ բանակում ոչ մարտական պայմաններում մահացած զինծառայողների ծնողները եւ նրանց ներկայացուցիչը ցուցակ էին հրապարակել, որտեղ ըստ նրանց հիմնավորման տեղ են գտել մահվան հանգամանքների եւ դրանց կոծկման համար գլխավոր մեղավորները։ Ցուցակում անունների թիվն անցնում էր 100-ը։ Շատ պաշտոնյաներ այս ցուցակներում ներգրաված այսօր ավելի բարձր պաշտոններ են զբաղեցնում։ Օրինակ Հայ Գրիգորյան, որը գրեթե բոլոր գործերով մասնակցություններ, հարցաքննել է Իրինա Ղազարյանին հենց սկզբից որպես քննիչ, հետագայում մյուս բոլոր գործերով զբաղվել է Կրկաշարյան, ով այսօր Վճռաբեկ դատարանի դատավորի աշխատում, նախկինում եղել է գործով քննիչ, անունները բավականին շատ են, կարող եմ թվարկել, ունենք անուն, որը այսօր ազգային ժողովում պատգամավոր է, Սերան Օհանյան։ Իրավապաշտպան Կարապետյանցը մատնանշում է այս ցուցակը եւ շեշտում. Նրանցից շատերն են այսօր մեղավոր ընդդեմ Հայաստանի կայացվող միետ վճիռների եւ դրանց վերաբացման մասով բախվող խնդիրների համար։ Այն օբյեկտիվ իրականության մեջ իսկապես կա իրավիճակ, որտեղ բուն գործը բացահայտելու բավականին մեծ դժվարություն կա, բայց ցավը նրանն է, որ գործող իշխանությունը իր բոլոր համակարգերով չել փորձում բացատրել, որ այս սա է խնդիրը, որովհետև որ պահից որ ընդունեց, որ այսպիսին է խնդիրը, գալիս է երկրորդ խնդիրը, իսկ ով է ոչնչացրել ապացույցները, իսկ ով է բան արել, հա, չի հարցաքննել կամ ոչ ճիշտ ուղությամբ հարցա դիտավորությամբ ոչ ճիշտ ուղությամբ հարցաքննել վկաներին և դրանց այդ մարդկանց պատասխանության ենթարկելու հարցը բարձանալու։ Իսկ այս մարդիկ հիմա աշխատում են տարբեր բարձր պաշտոններում։ Նույն պատկերն է նաև վերաբացված բազմաթիվ այլ գործերի մեծ մասի դեպքում։ Դրանք էլ տարիներով փոշոտվում են նախաքննական մարմնի գզրոցներում, երբեմն վերաբացվում տուժող կողմի մոտ հույս արտնացնելով, ապա կրկին կասեցվում։ Իսկ այդ ընթացքում տասնյակ տարիներ ամեն 5-7-ի որդիներին կորցրած սևազգեստ մայրերը կառավարության շենքի առաջ են, պահանջելով այդքան երկար սպասված արդարադատություն։ Դուք այդ տարիների ընթացքում, այո, այս պետությունը սպանել է իմ ամուսնուն, բացի իմ տղային սպանել է իմ ամուսնուն, ես այս վիճակից սենց անտուն մնացած, այո, պայքարում եմ իմ տղայի արդարության համար, որ իմանամ ինչ է արել, որ արժանացել է այս ձևի սպանության։